Ուրեմն, այսինքն, էլի նորեն շոու եք անում։ Հիմա ասում եք, ուզեք նախ մանկապարտեզներ հետ բերեք, այն երկու հատը հետ եք բերել, արդեն 5-6 տարի հետ եք բերել, նստել եք ձեր հետևների վրա շշմած, չգիտեք ինչ եք անում։ Հետ եք բերել, դրեք աշխատացրեք։ Այն երկու հատ էլ հետ եք բերել, չեք կարող աշխատացրեք։ Հիմա ինչի մասին եք խոսում։ Դուք ունակ չեք աշխատելու։ Ես կարիք չեմ գտնում արձագանքելու ձեզ, շնորհակալություն։ Փամբուխչյան, մեկ րոպեվա։ Վերոնիկայի մասով, պարոն Զարուկյան, մենք քննարկել ենք շինբարեկարգման վարչության հետ եւ ներկա պահին նախապատրաստվում է նախագիծ, որպեսզի ունենանք նախագիծ եւ հետագայում մանկապարտեզը սկսի գործել։ 119-ի մասով էլ հավելյալ կարող ենք ձեզ տեղեկացնել։ Շնորհակալություն։ Վերոնիկան երրորդ վթարայնության աստիճան ունի, պարոն Զարուկյան, այսինքն համրացման աշխատանքներ պետք է տեղի ունենան եւ նաեւ հիմնանորոգման։ Այսինքն այնպես չի, որ լրիվ լավ վիճակում է։